Եթե ձեզ թվում է, որ ժամանակը արագ է վազում, մի մոռացեք մոսկովյան Բաղրամյան սվիտաֆորի մասին. Եթերում փոխթափողներն են, հիշեցնեմ խաղի կանոնները. Կանոնները հետևյալն են. Այս խաղին կարող են մասնակցել 18-ից բարձր ցանկացած անձինք. Նախ երկու թիմերը ընտրում են իրենց կապիտաններին, ովքեր պատրաստելու են ուտեստը. Կապիտանները պարտավոր են հիշել ուտեստի անհրաժեշտ բաղադրիչները, չափաքանակը և պատրաստման ձևը։ Երկու թիմերի կապիտանները առանց օգնականների ներկայության դիտում են այն տեսանյութը, որտեղ շեֆ խոհարարը պատրաստում է մրցույթային ուտեստը։ Այնուհետև ընդամենը 1 րոպեում օգնականները պետք է բերեն բաղադրիչները իրենց կապիտանների հրահանգներով։ Նույն ուտեստը միաժամանակ պատրաստելու համար երկու թիմերին տրվում է նույն ժամանակը։ Եթե օգնականը չի հասցրել բերել բոլոր բաղադրիչները, ապա թիմը կարող է ստանալ դրանք ճիշտ պատասխանելով հաղորդավարի հարցերին։ Յուրաքանչյուր թիմ պետք է ուտեստը մատուցի երկու ափսեյով՝ խոհարարի և հակառակորդ թիմի համար։ Վերջում սկսվում է համտեսման փուլը։ Նախ երկու թիմերը միմյանց ներկայությամբ փորձում են մրցակցի ուտեստը, այնուհետ համտեսում է շեֆ խոհարարը։ Հենց նա էլ որոշում է հաղթող ուտեստը։ Հաղթող թիմը ստանում է գլխավոր մրցանակը՝ 30,000 դրամ արժողությամբ նվերքարտ Շանթ հեռուստաընկերությունից։ Եփող թափող մասնակիցները արդեն այստեղ են։ Բարև ձեզ, բարև ձեզ, ներկայացեք, խնդրում եմ։ Ateliere Cafe Club հիմնադիր տնորեն Նատալիա Ալեքսանյան, Հայկ Նաջարյան, Ateliere Cafe Club-ի մենեջեր։ Շատ բարի, տակ AG Production-ի DJ, DJ Narex, DJ, DJ։ Տակ, ի՞նչ հետաք հիմա։ Հետաք AG Production-ի երգչուհի Արմին Շմավոնյան։ Ի՞նչ են գոմ AG։ Այդ բացենք էլի չակերները։ Մենք բաց չակ, խոսե՞։ Այո, միշտ կարող եք։ Մենք բաց չակերտներով, մեր ասեղներով, մկրատներով եկել ենք ու եկել ենք հաղթանակի ետևից։ Հաղթելու։ Ասեղներով եւ ինչերով։ Մկրատներով։ Մեր սրճարանում ամեն բան ասոցացված է կարի արտադրամասի հետ։ Այսինքն, երբ մուտք եք գործում սրճարան, այնտեղ տեսնում եք կարի մեքենաներ, ասեղներ, մկրատներ եւ որին հաջորդում է այն, որ մեր մասնագետները ձեր համար կարող են կարել ոչ միայն տաբատաբաճկոնային համալիր, նաև քղիկներով կոշիկներ, միայն հայկական արտադրանք։ Այսինքն, սուրճ եք խմում, ուտում եք, այդ ընթացքում պատվիրում եք։ Այդ ընթացքում ձեր համար տաբատա ինչ? Տաբատաբաճկոնային համալիր, նույն ինքը կոստյումը։ Ես գիտեմ, որ մի հատ համալիր ունենք, դու մի ասա, յուրաքանչյուրս կարող ենք ունենալ մեր փոքրիկ համալիրը։ Դերա, ո՞րն է ձեր համալիրի կապիտանը, ո՞վ է։ Ես, Հայկը։ Հայկը, մենեջերը։ Այո։ Թույլ եք տվել իրան։ Բնականաբար։ Կարգադրել եք։ Ոչ, ինձ մոտ բոլոր աշխատողները տնորեններ են։ Ո՞։ Երբ աշխատակազմում դա փոքրիկ հայկական տարբերակն է ձեր։ Երբ աշխատակազմում բոլորը լինում են տնորեններ, բոլորը շատ լավ աշխատում են։ Բայց հայկի հայացքը տխուր է մի տեսակ, հայկ, տնորեն մարդ է, մի քիչ չորի։ Քիզա, այո։ Դա քիզ ձեր մոտ կապիտանը ես եմ։ Հարեկ։ Տարբեր բոթասներով մարդ է։ Նույնն է բոթասները։ Տարբեր չի։ Չէ, նույնն է։ Ո՞ս թե նույնն է։ Այո, նույնն է բոթասները։ Գույնն է տարբեր ուղակի։ Հիմա եկեք հասկանանք, դուք գնել եք մեկ զույգ այն դպոթաստեից։ Չէ, ես ճիշտ ասեմ, լավ։ Այո, ճիշտ ասեք։ Այն AG-ն չպատմեք, բայց ես եմ։ Հա, ես եմ ասում։ Հա, ուրեմն որ գնում էի արդեն գնելու բոթազները, մեկը չկար։ Համադրել եմ իր մյուսը։ Ոնց մեկը չկար։ Վաճառքի մեկը ոնց է ողացել։ Մեկն էին վաճառում, ես մյուսը համադրել եմ ուղակի։ Հա։ Բայց ինչ կռիսն են, կարան նվիրեն ձեզ, այդ մեկը ոնց է։ Հիմա որ դուք տենց ասեցիք, բոլոր այն մարդիկ, որոնք որ մի հատ բոթաս ունեն, ձեր առաջի համար են ուզում։ Հա, շատ է զանգում։ Զանգում են։ Շատ, շատ։ Էսա, այդտեղ եմ, եթե ունեք մի հատ բոթաս, մի հատ գուլպա, էլ ինչ կա մի հատ։ Սարուճկա է թե։ Թե մի հատ։ Այո, կարող եք վերցնել ձեր սարուճկայի թևը, գնաք ատելիեր եւ այնտեղ ձեզ կարեն բաճկոնա։ Տաբատա բաճկոնային համալիրը։ Համալիրը։ Դե ինչ, մենք հիմա կապիտաներով գնում ենք, դիտենք թե մեր գլխավոր հերոսը այսօրվա խաղի շեֆ խոհարարը ինչ է պատրաստելու, որ հետո թիմերը փորձեն դա կգնել։ Գնացինք կապիտաններ, գնացինք։ Բարո ձեզ սիրելի հայրենակիցներ, շարունակում ենք ներկայացնել ավանդական ազգային կերակրատեսակներ։ Այսօր մեր կերակրացանկը
Այսպես էլ կմատուցենք մեր ընտանիք այցելած ամանորը շնորհավորելու մտադրությամբ մեր հյուրերին։ Բարեկամներ, այսքանն էինք այսօրվա համար նախատեսել, շատ կարևոր է բոլոր տոները դիմավորել առողջ, դիմավորել լավ մտոք և անպայման ազգային տոնական տիսական կերակրատեսակներ մատուցել։ Ցտեսություն։ Շնորհակալություն պարոն Մամուլյանին, որը հեշտացնում է մեր կյանքը իսկապես և այնչ ամանորից հետո այդ ծանր ուտեստներից հետո մի քիչ մեր սիրտը և ոչ միայն սիրտը մնացած ներքին օրգաններն էլ են պահանջում ինչ-որ ավելի թեթև սնունդ, այդ իսկ պատճառով այսօր պատրաստել եք շատ հեշտ աղցան։ Ես անգամ զարմացած եմ, անգամ ես կարող եմ կարծես թե հոփ-հոփ և պատրաստել։ Տեսնենք թե ձեզ մոտ կստացվի այսօր հոփ-հոփ պատրաստելը, թե ինչ։ Տղաներ, հիշում եք։ Հիշում ես ամեն ինչ։ Որ կարողանամ ես բերեմ այդ ամենը։ Փորձեմ ես հիշել ու քեզ ճշտացնեմ։ Մնացած արդեն ես արագություն, պատրաստման միջոցներ։ Ես քեզ կօգնեմ, ես քեզ կօգնեմ, ես չմոռանաս ոչ մի բան։ Ես խոհանոցում շատ լավ եմ։ Մենք պետք է այսօր հաղթենք։ Հաղթելու ենք այսօր։ Տեսնում ես դանակ մկրատ թիմը ինչ էր անում այնտեղ։ Մենք AG թիմը միշտ հաղթում են մասի դու։ Էդ գիտենք, բայց շատ ինքնավստահ են։ Մեկ րոպե ժամանակ ունեք, որ ձեր օգտականներին ասեք, թե ինչ է պետք բերել պատրաստելու համար։ Շատ արագ, խոսքը մի միայն սնդամթերքի մասին է։ Հիմա չենք ընկնում հավանք, դանակ, տախտակ, դրանց մասին հետո կմտածեք։ Հիմա մի միայն այն ինչ որ ուտելու է։ Պարզ է։ Այո։ Մեկ րոպե ժամանակ, 3:40, կես, գնաց։ Կանաչի բեր, համեն բեր, սամիտ բեր։ Ասեք Հայկը ոնց է զրուցում տնորենի հետ, այո, ստացավ, կամաց, ահա, կարմիր է պխպտներ։ Հաջորդը, կտրուկ, այդ 10 րոպե բաղնել բեր, աղնել բեր, կտրուկ, կարմիր պտենց ընդհանուր բեր, ընդհանուր, ինչպես է դիմում, որնա կտունտես որնա։ Տիկին Նատալի, Տիկին Ալեքսանդր, Այդքան դժվար։ Նոթի ես ես քան քիչ բերել, մնացածը։ Ասենք դա ոչ իմ տան խոհանոցներ, ոչ էլ Ատելիեր կաֆե կլուբի խոհանոցներ, որտեղից գտնեի։ Ոչ մի բանի տեղը չգիտեի։ Հիմա փորձենք պարզել թե ինչ է պետք այս շատ հեշտ տիսական աղցան պատրաստելու համար։ Դուք եք զարմանաք, եթե նոր եք մեզ միացել և ինչ են բերել մեր մասնակիցները։ Ես պարզապես ցնցված եմ։ Ուրեմն, տիսական լոբով ակցիան պատրաստելու համար մեզ հարկավոր է տիսական Գորիսի կարմիր լոբի։ Գլուխսող, աղ, կարմիր պղպեղ, ընկույս, համեմ, ձետ, սև պղպեղ, դոշապ։ Ամեն ինչ բերել եք։ Շատ քիչ բան չենք բերել։ Շատ քիչ բան չեք, որնյակ։ Ընկույս չենք բերել, ընկույս շատ քիչ բան չենք բերել։ Սև աղացած պղպեղ, կարմիր աղացած պղպեղ ենք բերել ենք համ։ Ապրոն համ, այո, այո։ Ընկույս եւ սև աղացած պղպեղ չեք բերել։ Այո։ Չէ, հա, դոշապ ունենք։ Դոշապ։ Դոշապ ունենք, ունենք։ Մենք էլ սոուսը չենք բերել։ Սոուսը բերել եք։ Սոուս։ Սոուս, ինչ սոուս։ Որ վերջում մատուցենք։ Այդ ոչինչ չհասկանամ։ Այդ թե տարբեր բոթաս հագնող երիտասարդը ինչ էր անում այդ 5 րոպեվա ընթացքում, երբ որ Մամուլյանը իր պատ էր տալի եւ պատրաստում էր։ Ուշադիր լսելուց պատրաստում էր այդ մարդը սոուս։ Քեզ թվաց ինքը գրպանից ինչ որ ուրիշ մամուլյական սոուս հանեց վերջում լցրեց։ Հա, ճիշտ պատրաստում էր սոուսը։ Կասեմ պատրաստելու ձևը հիշում եմ։ Так, հա մեկ էլ մի հարց ունեի, հերոստա դիտողներն են հարցում։ Այն բոթասը, որը որ զույգով էր, դուք որ մեկը գնեցիք, մյուսը թողեք։ Մյուսը արդեն վաճառված էր եղել։ Մյուսը արդեն վաճառված էր եղել։ Եվս մի ոքի եղել։ Ձեր կողքին որ նորից սա մեկն էր։ Սա մյուսն է։
Ce? Sa mecner. Ce este hanutum? Sa hanutum mecner. Ei nu se gogațele. Nu se gogațele. Isc sara zuică? Sara zuică le-i gogațele. Ah, fascistele gogațele. Aia gogațele. Ah, e un zen nema nicior mecă care vor vor elit arbel boltasne. Ima vor. Hake vor tesne, nu ne-am zis. Gogațele. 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 Deci, aha. Și natalțin. Dukinci. Poți mi-a dat ce îngbere. Mecră pe mantascum. Atelier, sărcearan, acumbi. Himnadir tânorene berele. Care canacin, soh, e vâncuis. Părăv, hătă, vătenierul miști patrăstă pe lume. Orte vinke miști, hăra manele, Atali. Orte, chiancă, gidekin ce, bumerang e, tekin, Atali. Mi ori vere vumenc, mi ori nerche vum. Ce, ne crasă vasele, ca cu atvet, ca cu e privet. Tak, în ce canelu, hai. Pentru că patrasanec, paron glumuri, harțerin. A, ok, ok. Patrasvați înec, aio. Urmă, megban, vor vor duc morațele, e megban, vor duc cec bere, a că beri maximum milcă, vor șec, dacă îl ni încuiză zer paragai, ca se va agațați pahpera, duc instrument pe că lobby nu zec, arăcine tin vor hasnec, da, iepel, lobin e pașci, hișesnem, pe că iepenc, isc mânațață, că berec ai îndepcum, e te ciști harțerin patrasanec. Ok, ես տալեմ ձեզ հարցեր, դուք պատասխանելու եք այդ հարցերին եւ աշխատել եք դա անել ճիշտ։ Եթե սխալ պատասխանեցիք, ելեմ տալու հարցեր, ու տենց Դավադիդի դասընթացները շարունակվել են անվերջ։ 18 րոպե ունեք աղցանը պատրաստելու համար, ինձ թվում է որ ամեն ինչ պարզ է, չէ՞։ Տիկին Նատալի, հավաքեք ձեր բոլոր ուժերը, եթե դուք կարողացել եք ակուբ սրճարան բացել Երևանի սրտում, ինձ թվում է որ այս հարցը կարող եք շատ հեշտ լուծել։ 3-4-5, սկսում ենք։ Havang ber. Asek. Havang ber. Havang ber. Havang. Hai, havang. Mi-o pete, ce urishi havang ta? Etel ber, nat. Potas ne gogatsel es mart, ha? Havang. Kouta mere. Bere chka, bet me havang e sa. Et ber, et ber, do shop ne. Havang ne lumen talber. Havang ber. Hai, ya havang ne. Մենք փոքրիկ ենք, չէ՞։ Սոյուզի համար էլ ոսելով սարքենք, ահա։ Էթենք, այո։ Լոբին սկսեք եփել ինձ թվում է։ Ջուր, ջուրը ներկելում է։ Maximum milk. Շատ արագ կտրում է ուժեղ տարած։ Ահա եմ մեր maximum milk-ը, միակ հատածած տեղական կաթը, բոլոր մեծերի եւ փոքրերի ընկերը։ Այն մարդը, որ օրոքացնի մեզ թխվածքների մեջ ամանորյա։ Maximum milk, բերում եք լոբի կարմիր թիմին եւ բերում եք ընկույս կապույտ թիմին, այո։ Լոբի եւ ընկույս։ Լոբին սառնարանում է, սառնարանում է լոբին։ Այո, կարող եք ընկույսից սկսել։ Կապույտ թիմ, ձեր ընկույզը եկավ, կապույտ թիմ։ Ձեր ընկույզը եկավ, շատ ճիշտ։ Լոբին սառնարանում է, թողեք, թողեք, դուք ոչինչ չեք կարող վերցնել։ Բա դոշապը մենք ենք վերցնում։ Դուք ոչինչ չեք կարող վերցնել։ Ոայ, կներեք, լավ։ Բարև։ Լոբին։ Արա, արա, աղեն պետք, աղեն պետք, աղա։ Լոբին դրել ենք, սկսում ենք աղոթել։ Լոբի, չէ, դրեք տեղը, դուք չեք կարող։ Ոչ մի սնդամը տեք։ Լավ, լավ, լավ։ Ես սնդամը տեք։ Ինչ եք բերել այս ընթացքում։ Սնդամը տերքից։ Հա, խապլաններ։ Լասե։ Մենա կողնը փողպեղը։ Ինքն էլ մեղավոր։ Ե։ Ահա։ Իսկ սրանք ստանաք, երբ որ հարցեք, պատասխանեք։ Տա, խնդրում եմ բերել այնտեղից, ուրեմն տախտակ։ Սա, հա։ Սա գիտեք ինչ տախտակ է, սա տախտակ է, որը կա Լուվրում, Հռոմի Պապումի սրանց ու մենք։ Արձնիկատն է մեր սիրելի։ Տեսնում եք, էսի իրենց անարատ կովիկն է, որից կա հազարավոր։ Այս հենց անարատ կովիկներից նրանք ստանում են իրենց կատնամթերքը, որը մենք վայելում ենք։ Արձնիկատը առաջարկում է բարձրորակ կատնամթերքի լայն տեսականի, կատ, մածուն, թթվասեր, ռեժան իմ սիրելի, թան, չամիչով կատնաշոր, պանրիով լայն տեսականի իմպելի և ուտելի յոգուրտներ, և հիշեցնեմ, որ ուտելու յոգուրտների 50% հասույթը միշտ ամեն օր գնում է արնաբանական կենտրոն։ Ինչքան գնում եք, այդքան 50%-ը գնում է արնաբանական կենտրոն։ Արձնիկատ մեր գործն արդար է։ Տակ, ինչ եք անում։ Նաթ պետք է անկույզը լավ մանրացնենք ու լցնենք այս սամանի մեջ։ Անկույզը մանրացնում ենք, սոխը կտրատում ենք, լոբին դրել ենք։ Լոբին դրել ենք։ Այո, լոբին դրել ենք, հիմա աղոթեք որ էթի։ Տակ, իմիջայլոց, պարոն Մամուլյանը ինձ SMS է ուղարկել, SMS հայերեն ինչպես է։ Կարճ հաղորդագրություն։ Այո, կարճ հաղորդագրություն է ուղարկել եւ ասել է, որ պետք է նաեւ դուք ինչ որ իմպրովիզ բաներ արել, որ նա զգա, որ դուք ստեղծագործող անհատականություն եք, ոչ թե բոթած գողացող։ Բոթածը գողացել են։ Դե ես արդեն բոլորը հասկացել են, որ չեք առել բոթածները։ Չէ, այս բոթածները եք գողացել։ Բոթած գողացողը գողացող չի։ Չէ, ոնց որ գողացողը գող չի։ Այո, բոթասի գողը գող չի։ Այո։ Так, ինչի՞ է խառում այդ լոբին։
Դուք տոլման եք խառնում։ Հա, բապայման։ Լավ, էլի։ Հա, DJ-ա, ուզում ես, հա։ Հասկացա, հասկացա։ Օկեյ։ Տակ ֆավորիտն էլի արդեն։ Ունենք ընկույզ այստեղ եւ սող։ Լոբի ունենք արդեն։ Գեցեք։ Լոբին է փոխում։ Խառնում եք։ Պարտադիր։ Պարտադիր խառնում եք։ Ինչու՞։ Պարտադիր։ Կարծես ուրիշ։ Տակը ինչ չլինի։ Տակ, սկսենք ամենահեշտ հարցերից։ Տիկի Նատալի, պատասխանում եք դուք։ Ես կարող եմ, չէ՞, ընտրելով պատասխանը։ Լավ, երկուսով պատա, օքեյ։ Իհարկե։ Լոբու հայրենիքն է։ Լոբու հայրենիքն է։ Ես տամ տարբերակներ, թե գիտեք պատասխանը։ Ասեք տարբերակներ, ասում եմ։ Գորիս։ Գորիս են։ Մի ոպե, պասեք, լսեք, Գորիս է։ Հա, հա, Գորիսն է, հաստատ Գորիսն է։ Ես կարող եմ ձեզ հարց տամ։ Այո։ Կարտոֆիլի հայրենիքը։ Հարավային Ամերիկան։ Համեմը մանը։ Ուրեմն, լոբու հայրենիքը Գորիսը չի։ Ոչ է Լորին, ոչ է Վրաստանը, ոչ է Չեխիան կամ Սլովակիան։ Նորից լոբին եկել է մեզ մոտ Հարավային Ամերիկայից։ Օ։ Օ։ Օ, ինչպեսի հարված ծոցկատերից ներքև։ Մեկա Գորիսը։ Մեկա մենք նույն մտքին ենք, Գորիսն է։ Լավ, իսկ կարող եք ասել մեր լոբին ինչ լոբի է։ Գորիսի լոբի է, Գորիսի լոբի է, Գորիսի։ Գորիսի լոբի, օքեյ։ Մենք հիմնված ենք Գորիսի վրա։ Ինչ է գրված այդ Գորիսի լոբու վրա։ Բայց լոբին հոյակապ լոբի է, որովհետև Վայմարանիկ։ Մարանիկ։ Ընտրալատիկ համի գախի։ Բար հնչեց կարմիր թիմի շուրթերից Մարանիկ, այո։ Ընտրալատիկ համի գախնիկ Մարանիկ։ Մարանիկ։ Դասերը սովորած մարդիկ եկել են։ Գեցեք։ Գեցեք։ Հիմա մեզ Անի մի քիչ անին։ Մի քիչ։ Ահա, Մարանիկ ունի ծավալեղենի եւ համայնքների լայն եւ հարուստ տեսականի։ Իդեպ Մարանիկ ջան, ձեր մստական հաճախորդն է։ Թե հազվագյուտ տեսակներ իհարկե եւ ունի նոր փաթեթավորմամբ կակաո, որը որ կարելի է օգտագործել, քանի որ նա բացում ես, հետո զիպով փակում ես, կարող ես օգտագործել, կարող եք ըմպելիքներ պատրաստել, կարող եք թխվածքներ պատրաստել, վերջը կարող եք ձեր կյանքը ուրախացնել Մարանիկի կակաոյով։ Հիմա ուրիշ գտալ կտաս, հիմա ուրիշ գտալ։ Մարանիկ 20 տարի արդեն հայկական շուկայում, ինչ է կատարում այստեղ, ձեզ մոտ կարծես թե ամեն ինչ գնանա իրականում։ Բայց մենք հարցին դոշաբով, մեր դոշաբով։ Դոշաբ, դոշաբ, օքեյ, ես մոռացել եմ որ ձեզ դոշաբ պիտի բերի, ախր նենց բաներ եք անում։ Նաև կարմիր եւ սև պղպեղները։ Չէ, կարմիր եւ սև պղպեղների յուրաքանչյուր պղպեղի համար առանձին հարց եմ տալու։ Լավ, բարի։ Так. Так. Սիրում եք դոշաբ։ Իհարկե։ Մեր աշտարակի դոշաբն է։ Մեր աշտարակի դոշաբն է։ Իսկ հայք դուք սիրում եք դոշաբ։ Այդքան էլ չէ։ Իսկ ասեմ կտրտում, այսպես եմ կտրտում։ Դոշ առհասարակ շատ։ Դոշ առհասարակ սիրում եք։ Չէ, չէ, կլոր կլոր պետք է։ Ում դոշերն եք ավելի շատ սիրում։ Քիմ Քարդաշյան, Սալմա Հայեկ։ Միանշանակ Քիմ Քարդաշյանի դոշերը։ Ձեր գոքնոցն ինչ ինգավ ձեր վրա այդ։ Ես մեղցուն եմ ձեր դոշերից խոսեցինք։ Կտրում եմ Հայկ, Տիկի Նատալի գոքնոցը։ Դուք հանգարում եք մեզ։ Ես ձեր բացարձակ։ Հենց դոշերի անունը տվեց, միանգամից գոքնոցս բացվեց, բայց ես կապչուն եմ։ Եվ տեսնում եք, որ մեր մասնակիցները օգտագործում են մեծ սիրով բլագո ձեթը, ձեթ, որը որ ամենաշատ է վաճառված էր Ռուսաստանում եւ այս պահին աստերուտի Հայաստանում նաեւ պարունակում է վիտամիններ A եւ F, չի պարունակում ոչ մի տեսակի հոտ։ Եվ առողջարար է, ունի արևածաղկի, եգիպտացորին եւ միքս տեսակ ձիթապտղի եւ արևածաղկի խառնորդով տեսակ բլագո արևից մի մասնիկ ձեր խոհանոցում։ Տակ, մի ոպե, դուք խոհարար չեք, գնացեք ենքով։ Պարոն, դուք նա պետք է անի ձեր օգնականը, դուք պետք է այստեղ գործեք։ Օգնականը ավելի ուզեղ անում, չի կարում նա բան։ Բայց հենց այդ է, սխալ կապիտան են տրված այստեղ, ասածս ի՞նչ է։ Լոբին կծեք։ Սա հերիքա, թե պետք է էլի խփեմ, հայ։ Չէ, մի քիչ էլ խփի, որ լավ իրար հետ զանգված ստանանք։ Աղել չունեք դուք, վայ մամա ջան։ Մամա ջան, աղել չունեք։ Ոչինչ, մենք առանց աղի հարցը, աղի հարցը։ Так. Քանի տարեկան է? Քանի տարեկան է այս հայկական աղը, որը որ արտադրվում է ավանի աղի կոմբինատում։ Քանի տարեկան է մոտավորապես այս աղը։ Եթե 8-ը դեմքի նայեք,
89 թվին ես եմ ծնվել, այդ աղը եղել է։ 89 թվին դուք ծնվել եք, մենք դիմացանք նաև որ թվին եք դուք ծնվել, տակ։ Ես եմ ամացում իմ տարիքից, մաքուր 33։ Ես ամներ չի ամանչում իմ տարիքից, հավատացեք ինձ։ Եվ այսպիսով, այս աղը, որի վրա գրված է հայկական, քանի տարեկան է մոտավորապես, 1 միլիոն, 25 միլիոն կամ 100։ Եթե ես ծնվել եմ 1989 թվականին, աղը կլինի ես իմ քանի տարեկան։ Հայկի հետ միատ խորհրդակցեք, կինը տղամարդուն պետք է լսի, Հայկ, մի բան ասա, միլիոն, 25 միլիոն… Քանի տարեկան է այդ աղը… Կլինի էլի… 25 միլիոն… 25 միլիոն… Բարձր ասա… 25 միլիոն… 25 միլիոն տարեկան է, այսանը այս թիմը ցուցադրում է հրաշալի գիտելիքներ, հրաշալի 25 միլիոնանոց աղ է սա, իսկ ինչով է տարբերվում, ապսե կարող եք, մի վախեցեք, ապսեները չեն կծում, ինչով է տարբերվում այս աղը այլ աղերից, բացի տարիքից, յոդացված է, ապրես, յոդացված է ուրիշ, Հայկ Սալյավա։ Հա, երկա դրանից։ Առանց վնասակար հավելումների։ Ապրի Հայկը առանց վնասական հավելումների չի պարունակում, ին մեջ գիտեք ամենավնասակար հավելումը որն է։ Ե 536, չկա այս աղի մեջ։ Եվ գրված է հայկական, գրված է հայկական, այդ Ե 535-ը հակապնդեցուցիչ է, որը չկա այս աղում։ Սա ձեզ աղը, խնդրեմ, հա, այսա աղ կբերեմ։ Մեր մոտից այլ ինչ ապակաս կարմիր սարդությանը։ Ավանի կոմբինատի աղը, եպ հայկականը լավագույն է, սա ձեր աղը, էլ ինչ է չիշտ պատասխան է, հիշում եմ, մի բան էլ երասը։ Մեզ թե կարմիր բխբեղներ, կծույ… Ես կեզ ինչ հարց եմ տալու, դու ինձ ինչ ասը։ Ինչ տես չիշտ պատասխան է։ Դե, Հայկ, սակված ես։ Չէ։ Հա։ Չէ, ուղղակի իմ կողքը որ կանգնում է լարվում։ Հուզվում է։ Հուզվում եմ էլի, ոնց որ առաջինն է։ Ինչն է առաջինը։ Խոհանոցը միասին։ Ահ, խոհանոցը միասին առաջինն է։ Կարմիր պղպեղների մասին հարց եմ տալիս, տակ, ուշադիր, սիլցովտը, այս հիանալի թղթե սրպիչները, որտեղ են արտադրված, Հայկ, ըստ ձեզ, միա ձեր տվեք, անկեղծ ասած Ատելիեր կաֆե կլուբը միմիայն սիլքսովթից է օգտվում, մենք ծանոթ ենք արդեն արտադրատեսակին, Ատելիե սրճարանը օգտագործում է սիլքսովթ, որտեղ է արտադրված, անկեղծ ասած հայկական արտադրանք է, իմ հիշերով… Հայկական արտադրանք է, որ ասում եմ, տարվա ամենախելացի թիմն է այստը, հայկական արտադրանք… Կեցեք, կեցեք… Մեզ են հարկարվիս… Կծու և կլասիկա, կլասիկան քաղցրն է ձեր պարագայում… Ոկեյ, տիկի Նատալի, երբ որ ուզենակ ասեք քաղցր Նատալի, ասեք կլասիկա Նատալի, դա նույն բան։ Եվ այստեղ նորից հիշեցնենք, Մարանիկ։ Ձեզ սև պղպեղ է պետ, դա, Silk Soft-ը, Soft Trade ընկերությունը բացի Silk Soft-ից, ինչ է էլ ներկայացնում Հայաստանում, ապրանքանիշներն եմ ասում, մելոչի ժիզնի, սվոլոչի ժիզնի, չիշտ պատասխան, մելոչի ժիզնի, ամեն ինչ խոհանուցի և տան ուրեմը մակրության համար, մելոչի ժիզնի, ուկրայինական ապրանքանիշ է, բայց ներկայացնում է հայկական Soft Trade ընկերությունը, տակ, ինչ մեջ կուզենք գնա, տակ, լոբին ձեր, եպված է, եպում է լոբին, դեր ոչ, աղոթում եք, տակ, աղոթում ենք, հա, 4 րոպե դեր ունեք, իսկ որն է լինելու ձեզ նորարարարարա այդ բանը, Հա, 4 րոպե կա դեր։ Նատ մնաց 4 րոպե արագացնենք։ Ընդհանրապես չեմ խառնվում իրար, մեկա սոուսը պատրաստ է, լոբին է լավ չի եպել։ Լոբին է լավ չի եպել, ոչ ինչ տողում մնա։ Տիկի Նատալի, ինչ եք անում, ոնց հասկացաք որպես կերակ, որ բացեցիք ձեր ատելիեն, այ, ուզում եմ, ատելիերը։ Անկեղծ ասաց, մոտ 2 տարի է մտածել եմ նախագծի մասին, ուզում էի ստեղծել ինչ-որ մի բան, որտեղ կարող էր լինել հինը և նորը։
Սրճարանում կարող եք ինձ տանել մի տեղ նստածնել, կլինի համ հինը, համ նորը։ Չէ, չէ, նայեք։ Ահա, տակ։ Սրճարանում ունենք կարի մեքենաների լայն տեսականի։ Z առով Zinger ունեք։ Z առով Zinger ունենք։ Z առով Zinger ունենք։ Հանկանոցը։ Z առով Zinger ունենք։ Մի ժամանակ հայերը բոլորը Zinger-ացավ էին կպել։ Նորը եւ հինը համադրել ենք եւ ստացել ենք։ Այսինքն ունենք հին Zinger, նոր Podolsk, ինչ ունենք, նորը ո՞նն է։ Ունենք հին Zinger եւ ունենք շատ գեղեցիկ նոր աթոռ, որը որ ոչ մի սրճարանում չեք տեսնի։ Նոր աթոռ։ Այո։ Ձեր սրճարան կարելի է գալ եւ վայելել նոր աթոռները։ Այո։ Լավագույնը ձեր 5-րդ կետի համար։ Սրճարան, ատելյեր, նոր աթոռներ։ 5-րդ կետը ո՞րն է ձեր։ Ինչի 5-րդ կետը։ Ձեր 5-րդ կետը, ինչի՞ չէ։ Ձեր։ Աստեղ։ Հիմա կոնկրետ ձեր։ Աստեղ չէ, միշտ։ Միշտ 5-րդ կետը։ Ո՞, շատ բարդ հարց եք տալիս եք։ Մարդու 5-ը, յա։ Շատ շատ բարդ։ Շատ բարդ հարց եք տալիս։ Դյուրական մտածեք, 5-րդ կետն է, դա։ Ինչո՞վ են վայելում նոր աթոռները ձեր մարդիկ։ Հետույքով։ Այ դա 5-րդ կետը։ Պաստորը ու գալիս եք, ինչ որ բաներ եք տանում ձեր հետ։ Այո։ Իմացա՞ք։ Ո՞նք 5-րդ կետը որ։ Որ իմացա՞ք որ 5-րդ կետը։ Բացի դրանց, որ ունեք 5-րդ կետ, դա ձեր 5-րդ կետը։ Ահա, շատ բարի։ 5-րդ կետի մասին մենք դեռ շատ կզրուցենք, բայց շատ կիրթ էր այդպես ավելի։ Այդ այդ կարելի է մարդկան բոլորին տեղի տասնել, թե որն է մարդու 5-րդ կետը։ Առիթների ժամանակ էլ կարելի է, գիտեք, խնդրում եմ ձեր 5-րդ կետը տեղադրեք ձեր աթոռների։ Բայց մենք մեծ հաճույքով ուզում էինք այստեղ վագյու սթեյք պատրաստենք։ Էդ ի՞նչ է վագյու սթեյք։ Վագյու սթեյքը ուրեմն ճապոնական ծագումով հատուկ կովերի միս է, որ վերևի փապկա միսը։ Ունեք դուք տենց ճապոնական ծագումով։ Այո, իհարկե, իհարկե։ Եվ մարդիկ իրենց երիկամը վաճառում են, որ գան այդ վագյու սթեյք ուտեն։ Ոչ, մեզ մոտ բավականին։ Էժան, էժան ճապոնական կովերի։ Այո, սկսվում է 35000 դրամից։ Էժան, սկսում է 35000 դրամից։ Այսինքն ոչ մեն ձեր երիկամը պետք է վաճառեք, այլ նաև ձեր կնոջը ստերեույթին, ոչ։ Բայց իսկ ժամանակ ինչ որ մեկը նայում է։ Ասեմ, որ մնացել է 53 վայրկյան։ Հիմա կեսի չի է։ Երկու ապսեմիջ պետք է տեղադրեք, հիշեցնեմ։ Արագ, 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 այստեղ է սկսում թող բոհը, ապրեք, կեցեք, այո, այո, Հայկ, սա դու պետք է անես, արագացրու երիտասարդ։ Անկեղծ ասած, ես հիմա մոռացել եմ, թե մեր թիմի կապիտանն ով է, ու փորձում եմ մամայիս նման կամել արագ լոբին 30 վայրկյան Տիկի Նատալիան պայման չի միջևերս բոլոր լոբիներ օգտագործել։ Այս պետք է խառնվել ընթացքում եւ վրայից պետք է սոուսը լցվեր։ Ձեր մոտ կարծես թե լոբին առանձին է, սոուսը առանձին կյանքով է ապրում։ Ոչինչ, ես ձեզ ամեն ինչ ներում եմ, բայց պարոն Մամուլյանը ձեզ կասի, այ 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 պետք է խառնեմ ճիշտ։ Պետք է խառնել, ճիշտ է ասում, ճիշտ է ասում, ինչ է կատարում այստեղ։ DJ set-ը կարծես թե ավարտվում է 7 6 5 4 ստեղ դրեք ապսեն իր արագ 2 1 Եվ լավ է լինի։ Վերջ, վերջ։ Ես չկա, ես չկա։ Էй, ես օդի մեջ էի փահել։ Ես դա օդի մեջ էի փահել։ Ես փոքրիկ տանկիս մենք ունենք։ Ես օդի մեջ էի փահել դա։ Բայց գում ես, որ մենք ուզում ենք ավելի օպերատիվ ենք աշխատում, տեսա՞ր թե ինչ արագ մենք նծրեցին 2 ապսեն, իրենք չհասցրեցին։ Թույն։ Հա։ Պաստորեն հակառակ թիմը չի վայելելու կարծես թե։ Կարծես թե չի վայելել։ Սա շեֆ խոհարարն եք տանելու հստակ։ Սա շեֆ խոհարար։ Դա չեք կարող տանել։ Խոսում ենք մենք նրա մասին, ինչ որ այստեղ է դրված։ Սա ձեր մեկ բոթաստ է։ Հիմա կարող եք տալ շեֆ խոհարարին, կարող եք տալ շեֆ խոհարարին տալիս մենք։ Շեֆ բոթաստ։ Գեցեք, այո, շեֆ որոշում, ճիշտ որոշում։ Տակ։ Ուրեմն ես մեկը քրչիկա, մեկը աջապսանդալ։ Որն եք տալու հակառակորդ թիմին։ Աջապսանդալ։ Աջապսանդալ են մեզ հյուրասին։ Աջապսանդալը հակառակորդ թիմին։ Հակառակորդ թիմին դա, շատ բարի։ Կապիտան վերց։ Սա, բերեք։ Բերեք։ Աջ կապիտան եկեք, ստացեք։ Չէ, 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 սխալ դուր է։ Ինչ նա սխալ։ Ձերը սա է։ Իմը չէ, իրենցը։ Իրենց, այո։ Հա, սա է։ Այո, այո։ Մենք պետք է ուտենք։ Հայկը շատ խառն է։ Բավականին։ Տիկի Նատալի, ես ընդրում, սա վերցրեք, դրեք այնտեղ։ Անկեղծ ասած, մենակ Հայկը չէ, Տիկի Նատալիին օգտանում է, խառնվում է իր այս։ Այո, Տիկի Նատալի, ես ընդրում եմ, որ դուք հիմա դուք առհասարակ երթվում եք։ Ոչ, խոստանում եք։ Խոստանում եք։ Խոստացեք, որ Հայկին աս ամենից հետո գործից չեք հեռացնի։ Հայկ ջան, ես քեզ սիրում եմ։ Օքեյ, կապ չունի։ Տակ։
Մեր Top Fiction-ների օպերատորն է, որ սա։ Գոնե դեսնենք, որ մենք այսպես ենք սարքել։ Օպերատորները ամեն ինչ ֆիքսել են, այո։ Դուք հիմա սա պետք է փորձեք եւ տակ ձեր գնահատականը։ Ուշադիր, կարմիրքի լռեք, հիմա փորձելու։ Արժի փորձել պես։ Փորձեք եւ տվեք ձեր գնահատականը։ Ոչ մի վտանգավոր բան չկա։ Դուք սկսեք փորձի, արժի։ Ես չեմ, այսինքն դու պետքանով ես, ես ոչ, չէ՞, չերկեմ։ Արմինե ջան, համով աշատ։ Շատ հավանեցի։ Իսկ ո՞մե որ Արմինեի դեմքին ամեն ինչ գրված է, փորձեք։ Ինչ, դեր էմոցիաները ընտրեմ Արմինեի դեմ։ Հումա, հա, դեմ նա ման չեք, հիմա։ Հումա։ Ծանրամարս լոբին, առանց այդել։ Հումա։ Հումա։ Հայկ լսի խայտարակեղոնք։ Այս լոբին չի է, բայց այդ մարդը փորձի մի բան լինի։ Ոնց ենք տոկից դուրս գալու։ Իսկ դուք համոզում որ ձերը եփած է։ Օքեյ։ Նայեք, ես ինչի համար եք վերցրել պատարակախ։ Պետքա փորձենք իրանց, ինչ են փորձելու իրանց հոբի։ Ինչ է փորձել։ Մենք կարող ենք վերել ձեր ուտեստը, դուք համտես եք։ Միա դրե, թողեք, ինչ թե կորձ, ես ձեզ տվել եմ ապսել։ Չէ, չեք տվել, բայց։ Դե փորձեք։ Դե փորձեք։ Դավայցեմ։ Ահա։ Ահա եւ այսպիսի մուսավարջ է, սավարջ է, որտև դեր ուտեսները պետք է փորձի ով, իհարկե մեր սիրելի պարոն Մամուլյանը, իսկ ես հիշեցնեմ, որ մեր խոհանոցի մակրությունը ապահովում է Softrait ընկերությունը, որը ներկայացնում է Silk Soft ապրանքանիշը, թղթի անձեռոցիկներ, խոհանոցային սրբիչների, լայն տեսականի, նաև Մելչի Ժիզնի ապրանքանիշը, տան պարագաների լայն տեսականի սպունգեր, լաթեր, փայլաթիթեղ, յուղաթուղթ, ջերոցի համար նախատեսված թաղանթեր։ Silk Soft արտադրված է Հայաստանում, մենք այս պահին կփորձենք այստեղ ամեն ինչ խելքի բերել, պարոն Մամուլյանը կհայտնվի մեր տաղավարում և կփորձի մեր սիրելի մասնակիցների կողմից պատրաստված տիսական լոբով աղցանը։ Ափսոս մենք չկարողացանք համտեսել հակառակորդի միջնաց։ Ստեղ մի բան են չինս թվում։ Ցույց նայած մի բան ասեմ, շատ լավ եղավ։ Ըստ երևույթի մեր մեջքին մարդ կա, ստեղ մի ամիդ։ Որ չուզած այդ հում լոբին ուտենք մենք։ Ճիշտ որոշում եք։ Հաստատ մի խնդիր առաջանալու էր։ Շատ լավ որոշում եք։ Ինչպես որ խոստացա, պարոն Մամուլյանը արդեն տաղավարում է եւ իր կարծիքով շատ հեշտ պատրաստվում է։Կծուն ու քաղցրը իրար հետ մի քիչ ավելի համերաշխ են։ Դե Չինաստան չի գնում դա, թե։ Դե որտեղ է ցա գնում։ Մեր մոտից է գնում, թե ուր ուզում է գնա, որտեղ ուզում է Չինաստան գնա, ուզում է որտեղ գնա։ Կարևորը աշխարհի կենտրոնից գնում է դեպի հարևել, արևել, կարեմուտ, հյուսիս, արաբ։ Այո, կարևորը որ մենք զգանք, որ մենք ենք աշխարհի կենտրոնը, հետո մեզանից ուր ուզում են գնա աջձախ, դիմացը թե յետևը։ Դե ինչ, պարոն Մամուլյանը կարծես թե իշ որոշումը արդեն կայացրել է, շուտով այստեղ կլինեն մասնակիցներ եւ մենք իմանանք թե ով է հաղթել այսօրվա խաղը։
Մեր այսօրվա եփող թափողները կարծես թե հասան իրենց կուլմինացիոն պահին, երբ որ առերես են շեֆ խոհարարը եւ մարդիկ, որոնք որ ուզում են շեֆ խոհարարին սպանել։ Մեր մասնակիցները, Կարմիր թիմը, Կապույտ թիմը, իրականում պարոն Մամոնին չգիտի, որ թիմը ինչ է պատրաստել, բայց հիմա կարտահայտի։ Հաստատ են եփողները եւ թափողները։ Այո։ Այսօր հենց այդպես ստացվեց իրականում, այո։ Բարև ձեզ։ Մեկ պարագայ։ Ну, շնորհավորում եմ իհարկե։ Շատ լավ է, որ մեր ազգային խանութին ենք անցնում։ Չէ՞ որ մենք հենց լոբի ասում ենք անմիջապես դեպի արևելք կամ երևմուտ կամ հյուսիս կամ հարավ։ Ես որ ասում եմ լոբի, միանգամից հիշում եմ հարավային Ամերիկա, չգիտեմ ինչի հիշում, բայց ես գնում եմ Գորիս օրինակ։ Դու գնում ես Գորիս։ Միանգամից։ Այո, Գորիս։ Իջեք ասել։ Ասել եք։ Այստեղ լոբին մի քիչ լավ չէր եփված։ Մեղմ ասած, մի քիչ լավ չէր եփված լոբի։ Հա, բան։ Սոուսը մի քիչ ավելի բան էր, ավելի քաղցրը մնացել էր, այսինքն այդ քաղցրի բանը չէր կոտրվել, այլ համեմունքում մի քիչ ավելի քիչ էին։ Քիչ էին, մի քիչ աղքատ էր։ Բայց լավն էր ընդհանուր դիզայնն, ընդհանուր բան, այսպես ջերմություն կա մեջը, հիտաքրքիր էր։ Այստեղ է լոբին այնքան եփված չէր, բայց սոուսը մի քիչ հարուստ էր, ավելի եփված էր, սոուսը մի քիչ հարուստ էր։ Ուզում եմ հասկանամ, ո՞նց եք վերցնում նույն լոբին, մեկը նույն ժամանակ կարծես թե դու մեկ կրակին, մեկին է եփվում է, մեկին է։ Մենք, որ դուք ասեցիք, մենք աղոթել ենք։ Ահա։ Իրանք չեն աղոթել։ Աղոթելու ժամանակ կարելի է մեկ-մեկ սառը ջուր լցնել, որ ջերմային շոկ տալ, աղոթը չի խանգարում, բայց ջուրն ավելի շատ է օգտում։ Կարող եք երը կանգնեցնել, շոկ եք տալիս։ Երալու ժամանակ սառույց կամ բան կանգնում ենք թուլանում եւ վարանում, բայց եթե ուզում եք աղոթեք, աղոթեք էլ, ոչինչ։ Սառը ջուր չունենք։ Ուրեմն օգնում եք կամ սառույցը, կամ աղոթքը, ընտրությունը ձերն է, այո։ Դե ի՞նչ։ Շնորհակալություն Քրիստոֆոր Կոլոմբոսին եւ պարոն Մամուլյանին, Կոլոմբոսը բերեց Եվրոպա, լոբին, իսկ պարոն Մամուլյանը մեզ բացատրեց, որ լոբուց կարելի հիանալ, հիանալի հիասքանչ համեղ ուտեստներ պատրաստել եւ շնորհակալություն ձեզ, որ նաեւ փորձեցիք, հիմա տանը կգնաք եւ մենք ինքներս արդեն կպատրաստենք։ Կպատրաստենք, ձեր հյուրերին կմատուցեք եւ այդպես այդ ամենը կտարածվի մեր երկրում նորից։ Հիմա դեռ չենք ասում ով է հաղթել, ի՞նչ է հաղթել։ Սկզբից հանձնենք ձեզ նվերները։ Սիրում եք նվերներ, հա։ Շնորհակալական խոսք ասել ձեզ։ Խնդրեմ։ Շնորհակալ ենք ձեզ, պարոն Մամուլյանին, շնորհակալ ենք Շանթ հեռուստաընկերությանը նախաձեռնության համար։ Շատ հետաքրքիր էր այսօր նոր ընկերներ ձեռք բերեցինք, պարոն Մամուլյանի հետ վերջապես ծանոթացանք, ձեզ հետ ծանոթացանք։ Շնորհակալ եմ բոլորին, թող 2022-ը լավ տարի լինի բոլորիս համար։ Առաջընթաց։ Ձերբերումների տարի։ Իքի Նատալիա Ալեքսանյանը կարծես թե ուզում է դառնալ ինչու ոչ։ Ինչու ոչ։ Լավ, միլիոնացը, միլիարդը։ Ահա, ես դրա մասին չեմ մտածում, բայց այո, Մաքսիմ Միլկն է առաջին նվերները հանձնում։ Բարելով այսօր լավ դրամատրություն ունի, ինչպես միշտ։ Այո, Մաքսիմ Միլկ, շնորհակալություն Մաքսիմին։ Այո։ Մարանիկի կողմից նվերներ։ Շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք։ Շնորհակալ ուրիշ եկեք։ Համի գախնիկ Մարանիկ, չէ՞, տենց էր։ Ճիշտ եմ, չէ՞, Շանտրիալը։ Շանտրիալը հապիկ։ Շանտրիալը հապիկ, ես մենակ։ Արզնիկ աթի կողմից նվերներ։ Շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք Արզնիկ աթին։ Մածուն։ Մածուն։ Հայկական աղ, ավանի աղի կոմբինատի կողմից։ Այս մորտը փողը պետք է անպայման նվերներ մենք։ Հա, աղից հետո կուա պետք է տան։ Դա իմ աշխատավարձին է, այո, շնորհակալություն։ Այո, ներողի։ 50% աշխատավարձ։ Բլագո ձեզ։ Ձեզ տարուց ոչինչ։ Չենք տալու։ Չկա հավանաբար։ Չկա։ Իզորեն մեկը պետք է պահեի հունատայ։ Այո։ Բլագո ձեզ։ Եվ Soft Trade ընկերության կողմից։ Տեղավորեք, խնդրում եմ։ Ես կտեղավորեմ։ Մնաց գլխավոր մրցանակը, որը որ կտրամադրի ձեզ Շանթ հեռուստաընկերությունը, իսկ ով կստանա գլխավոր մրցանակը, կիմանանք մի քանի վարկյանից։ Ուզում եմ հարցնել ձեզ, Կարմիր թիմ, ով է հաղթել այսօր։ Կարծում ենք Կապույտ թիմը։ Այդպեսի կարծիք կա։ Կարծում ենք։ Կապույտ թիմ, դուք ինչ եք կարծում։ Մենք կարծում ենք, որ հաղթել են, չենք կարծում, ենք վստահ ենք, որ հաղթել ենք մենք։ Չէ, հաղթել ենք մենք, հետո նոր ընկերությունը։ Բոթազ գողացողը համոզված է, որ հաղթել է ինքը։ Չէ, Բոթազը գողացել է ինքը։ Так,
Պարոն Մամուլյան արդեն գիտի, բայց չգիտի ուղղակի որ թիմը որն է պատրաստե։ Հիմա դուք հետ հաշվարկ եք անում 3-2-1 եւ Պարոն Մամուլյանը բացում է կափարիչը։ Եվ այսպիսով 3-2-1 Իսկապես այսօր հաղթել է Կապուտի ուղղակի լոբի է հելուց աղոթել էր։ Դե ինչ, սա ձեզ շանդ հեռուստաընկերության կողմից, ձեր շնորհակալություն մասնակցության համար։ Շնորհակալ ենք։ Այսօր այսքանը կհանդիպենք շանթի եթերում, հիշեք, որ պարոն Մամուլյանը վատ խորհուրդներ չի տալի առհասարակ, իսկ մեր ծրագրի ընթացքում միշտ միայն լավ և միայն համեղ։ Կհանդիպենք։Շարունակությունը դիտեք Shunt Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադերան բաժնում կգտնեք Shunt-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։